սիրիացում տերմինը վերջին տարիներին մտավ քաղաքագիտական տիրույթ, երկու բան է ենթադրում։ Մեկը ենթադրում է մի երկրի տարածքում տարբեր պետությունների ներկայություն եւ շահերի բախում, ինչպես եղավ Սիրիայում, երբ Սիրիայում ներկա էր Թուրքիան, Ռուսաստանը, Իրանը, ԱՄՆ-ն եւ եղավ այն, ինչ եղավ։ Հիմա Սիրիացում ասելով դա է, հիմա փաստորեն Հայաստանում սիրիացման հավանական սցենարը որն է, որ թրիպը լինի ամերիկյան ազդեցության տակ, հա, այսինքն Սյունիքում ամերիկյան ներկայություն լինի, Գյումրիում, Արմավիրում ռուսական բազան ներկայություն լինի, չի մեկ այլ տեղ իրանական ինչ-որ բան Ղափանում լինի եւ այլն, այսինքն Սիրիացում։ Եվ տեսեք, Փաշինյանի լոզունգը որն է, որ անկախությունը մեկից կախվածությունը շատերից կախվածությամբ փոխելն է։ Այսինքն եթե դու շատերից ես կախված, դու անկախ ես, ինքնիշխան ես։ Իդեպ ինքնիշխան բառը ինձ թվում է բանալի բառ է, որովհետեւ բոլոր կործանումներին այդ բառը անպայման ուղեկցել է։ Ես այսօր տեսա, որ ԱՄՆ պետքարտուղար Ռուբիոն որ ասում է, մենք այնպեսի լուծման պիտի գնանք, որ Ուկրաինան մնա ինքնիշխան, այսինքն տարածքները կորցնում է Ուկրաինան, Ղրիմը բան արդեն վերջնականապես եւ այլն, բայց նա կմնա ինքնիշխան։ Այդ հիշեց այդ ինքնիշխան բառը, երբ 18 թվականին ստորագրվում էր 1918 Բաթումի պայմանագիրը, օսմանյան ղեկավարները, երիտթուրք ջարդարները ասում են, մենք ուզում ենք ստեղծվի Հայաստան, որը կլինի ինքնիշխան։ Այ հիմա մեկ էլ այս իշխանությունն է անդադ ինքնիշխան բառը ասում։ Հենց այդ ինքնիշխան բառը տեսնում եք, իմացեք, որ ինչ որ մի մեծ միջազգային ավանտյուրա տակը կա։ Եվ սիրիացման երկրորդ վտանգը, տերմինի նշանակությունը այն է, որ տվյալ երկիրը այսպես մոռանում է եւ հրաժարվում է ուրեմն իր անվտանգային բնազդներից, այսինքն ինքը հրաժարվում է տեսնել թե որտեղ է վտանգը եւ բնականաբար ընտրում է այսպես այլ ճանապարհ, որի պարագայում այդ վտանգները դառնում են իրականություն։ Հիմա Սիրիան ինչ արեց։ Դասագրքերից հանեց Թուրքիայի հետ կապված վատ այսպես դրվագները իրենց համատեղ պատմության, ականազերծեց սահմանը թուրք-սիրիական, չպայքարեց այն բարձունքների համար, որը օկուպացվել էր Թուրքիայի կողմից եւ այսպես շարունակ, բայց Թուրքիան ու Սիրիան իրար ճշտամական պետություններ էին եւ ունեին մոտավորապես նույն խնդիրները, ինչ որ մենք ունենք, տարածքային խնդիր, ցեղասպանության խնդիր եւ այլն։ Ինչ եղավ Սիրիայի հետ, մեկ էլ մի օր Սիրիայում հայտնվեց թուրքամետ իշխանություն եւ Էրդողանը Կարմիր գորգի, հա, պայմանական ասած հայտնվեց Սիրիայի մայրաքաղաքում։ Հիմա Հայաստանում ինչ է լինում։